մոռացած եմ մի օր ու միտք եմ անում։ Միտք եմ անում միտք ու չեմ կարենում մի հնար գտնել ցավերս հոգալ։ Վեր կենամ ասի, մեկի մոտ գնամ, նորից պարտ կանամ, գլուխը քարը, մինչև որ տեսնենք ինչ կլնի ճարը։ Ողջույն, Պարնասի։ Էլի դու։ Բա էլով հապանայիր, ուրախ ու անհոգ գարունն ահա, բազմել է կանաչ սարերի վրա, դու էլ սթափվիր, ողջունի շքեղ գալուստը գարնան։ Հերիք է Մուսա, երկինքը վկա, էլ համբերելու սիրտ ու տեղ չկա։ Անիծված լինի են օրն ու տարին, որ գերի դառա ես քո քնարին։ Քեզ հետ մտերիմ դառնալու օրից, զրկված մնացի կյանքում բոլորից։ Պահո, բա են տաղանդն ու ձիրքը, որ տվել եմ քեզ։ Այ խապեբա, ահա ես էլ եմ լալիս, դու չգիտեիր այն ժամ, թե ինչ աշխարհ պիտի ես գամ։ Վայ ապերախտ, էդ որ բախտն ես դու ափսոսում։ Ոչ Մուսա, մի անարդար պատիժ է սա։ Դեռ շատ վաղուց հեռու մոտիկ փորձված մարդիկ նկատեցին, կռիվարին խրատեցին, շատն էլ խնդաց խելքիս վրա, իսկ ես, ախ ես, միշտ խենթ եսպես։ Դու դրանց մի լսիր, կանգնիր միշտ վերև, ու ինչպես արև, նայիր լուսավոր, պայծառ ու հզոր, քո կոչումն է դա, և ինձ հավատա։ Մի օր էլ մեկնարավ հարց ու փորձ, ունի՞ս դու մի պաշտոն կամ գործ, բանաստեղծ եմ ես հայտնեցի հպարտ, դժվար է ասավ, երբ անգործ է մարդ, բանաստեղծ եմ ես, հասկացանք ասավ, պարապես եղել։ Երդվում եմ ահա ճառագող օրով, վառ ավրորայի մաքուր շողերով, խոսում ես դու են քչերի մասին։ Լռի՜, սատանա, նորից ուզում ես խապել, մեծ-մեծ խոսքերով աչքերս կապել։ Թքել եմ ես քո պսակին, երկրպագում եմ փողի քսակին, փողի քսակը, բարձրացնում եմ արթու հասակը, նա է մի շարժում դատողի լեզուն, նա մեր հոգին է, մեր երկրորդ աստված։ Նրա ուժն է լոկ, որ անասունին դարձնում է հարգի ու խելոք։ Դե մնաս բարյավ, անսիրտ անիրավ, ես էսքան տարի, ինչ որ քեզ արի, բոլոր նուրացար, փողապաշտ դարձար։ Մուսա, Մուսա մի ոպե, էդ ինչ է իր բերել։